Էպիկենտրոնի հիմնական թողարկումն է եթերում բարի երեկո։ Այսօրվա մեր թողարկման ընթացքում կարող եք դիտել. Ճամբրուկը կապելու ժամանակը, լրանում է 4-րդ գումարման ազգային ժողովի լիազորությունները վայր դնելու եւ նորընտիր 5-րդի պարտականությունների ստանձնան ժամանակը։ Գերմանացի հայտնի այրվածքաբանը Հայաստանում Հանրապետության հրապարակի դժբախտ պատահարից տուժածները ապավինելու են նաև նրա մասնագիտական իմացությանը։ Մեծ աղմուկ ոչնչից, նույնասեռականների ակումբի պատմությունը սոցիալ-կենցաղային առկա խնդիրներից հանրության ուշադրությանը շեղելու փորձ է ու ոչ ավելին, պնդում է կառավարման մասնագետը։ Եզակի ցուցադրություն ազգային գրադարանում, առաջին աշխարհացույցն ու հայերեն առաջին աստվածաշունչը Ամստերդամից։ Երևանի Պետական համալսարանը 93 տարեկան է։ Մայրբուհի հիմնադրման օրը նշանավորվել է այսօր անցկացված լավագույն ուսանող մրցանակաբաշխությամբ։ 4-րդ գումարման ազգային ժողովը իր վերջին աշխատանքային օրն է անցկացնում։ Արդեն հայտնի է, որ հաջորդ խորհրդարանի կազմը ենթարկվել է փոփոխությունների։ Ազգային ժողովի հնաբանակներից ոմանք հայտնվել են, այսպես ասած, Լուսանսկի ցայնկով, թե ինչպիսին է հետընտրական տրամադրությունները օրենսդիրում, փորձել է պարզել Արոն Հայրապետյանը։ Խորհրդարանի հսկա շենքը արդեն մի քանի օրից իր 5-րդ գումարման աշխատանքը կսկսի։ Նախքան այդ ազգային ժողովի միջանցքներում տարվա այս ժամանակահատվածին բնորոշ անդոր է տիրում։ Պատգամավորների մեծ մասի աշխատասենյակների դռներից այն կողմ ոչ ոք չկա, իսկ նիստերի դահլիճի դռները ոչ միայն կողպված են, այլև կապարակնքված։ Համար 230 աշխատասենյակը շատ շուտով 17 տարվա պատգամավորության փորձ ունեցող Վիկտոր Դալակյանին այլևս չի պատկանի։ Ասում են Տիգրան Թորոսյանն արդեն հեռացել է։ Ճամպրուկային տրամադրություն է նաև Անահիտ Բախշյանի սենյակում։ Չնայած դրան, միջև վերջին պահը աշխատում է։ Ահա, այսօր իսկան նորից նամակ եմ ստացել։ Էլի երեք էլ եմ ստացել նամակներ։ Մարդիկ իներցիայով գրում են, ակնկալում են ինչ-որ բան։ Ցավով պիտի ասեմ, որ այլևս պատգամավոր չեմ։ Տիկին Բախշյանը ափսոսանքով է ցույց տալիս ամենօրյա աշխատանքի խոսուն վկայությունը, ստացած նամակների եւ հավաքած փաստաթղթերի տրցակը։ Ես ափսոսում եմ այո այն ընտրողների համար, որոնց խնդիրները լուծել եմ, բայց որոնք քվեարկության ժամանակ ուրացան եւ քվեարկեցին չաշխատող պատգամավորի օգտին։ Ընտրություններից հետո ժառանգության 7 հոկանոց խմբակցությունը կդառնա 5 հոկանոց, որոնցից 3-ը խորհրդարանում նորեկ են։ Հոյդան կորցրել է նախկին 16 մանդատից 10-ը։ Ըստ համամասնական ցուցակում ընդգրկված տեխնացուների հաջորդականության, որը միջև վերջին պահը կարող է փոփոխվել, խմբակցության կազմում միայն 1 նոր անդամ կլինի։ Օրինաց երկրում եւս փոփոխություններ կլինեն։ Նախկին կազմից 5-ը 5-րդ գումարման ազգային ժողովում չեն աշխատի։ Նոր խորհրդարանում նոր խմբակցությունն էլ կլինի հայ ազգային կոնգրեսը իր 7 պատգամավորներով։ Բարգավաճ Հայաստանն ու պետական կուսակցությունը իրենց տեղերը օրենսդիրում ավելացրել են, բայց այս խմբակցություններում պատգամավորների փոփոխությունների մասին վերջնականորեն խոսելը վաղաժամ է, քանի դեռ կենտրոնական ընտրական հանձնաժողովը չի հանձնել պատգամավորական մանդատները։ Իդեպ ԿՀ-ն դեռևս պետք է հայտարարի նաև, թե երբ է տեղի ունենալու նորընտիր խորհրդարանի Անդրանիկ նիստը։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարը վստահեցնում է, մինչ այդ ամենի ճանում են, որ նոր խորհրդարանին հավուր պատշաճի ընդունեն։ Նախապատրաստել ենք պայմանական անվանում ենք պատգամավորական փաթեթ, որը որ իր մեջ ներառում է սահմանադրության տեքստը, նոր խմբագրության ազգային ժողովի կանոնակարգը, երթման տեքստը, ուրեմն օրերքը, այդ են անդրաժեշտ առաջի, այսպես ասենք, ատրիբուտներն, որը պետք է լինի ազգային ժողովի նորընտիր պատգամավորների ձեռքի տակ։ Թե որ խմբակցությունը որի կողքին տեղ կզբաղեցնի նիստերի դահլիճում, դեռևս չի որոշվել, բայց աշխատակազմի ղեկավարի խոսքով նմանատիպ կազմակերպական բնույթի խնդիրները կլուծվեն գործընկերային մթնոլորտում։ Արոն Հայրապետյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Հայ ազգային կոնգրեսի առաջնորդ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը այսօր ինքնաբացարկի դիմում է ներկայացրել հրաժարվելով ազգային ժողովի պատգամավորի մանդատից։ Տեղեկացնենք, որ մինչ այժմ ինքնաբացարկի դիմումներ են ներկայացրել նաև ազգային անվտանգության խորհրդի քարտուղար ՕԵԿ նախագահ Արտուր Բաղդասարյանը, ՕԵԿ-ական նախարարներ՝ գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը եւ արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը։ Հայ հեղափոխական դաշնակցությունից, հանրապետական կուսակցությունից եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունից ինքնաբացարկներ չկան։ Ժառանգություն կուսակցությունից ինքնաբացարկ է հայտնել Լարիսա Ալավերդյանը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ պատգամավոր Նաիրա Զոհրաբյանն է հանդես եկել նոր կոալիցիայի ձևավորման հետ կապված հայտարարությամբ։ Պատգամավորի հայտարարության մեջ մասնավորապես ասվում է.
Խորհրդարանական ընտրություններից հետո քննարկվող ամենաակտուալ թեմաներից մեկը Բարգավաճ Հայաստան կուսակցության հնարավոր մասնակցությունն է ապագա կոալիցիոն կառավարությանը։ Ի գիտություն բոլոր քաղաքագետների, վերլուծաբանների, քաղաքական գործիչների, ուզում եմ մեկ անգամ ևս ընդգծել, որ որևէ կոալիցիա մեզ համար չի կարող ինքնանպատակ լինել։ Մի քանի նախարար ավել կամ պակաս ունենալ կամ չունենալը Բարգավաճ Հայաստան կուսակցության համար որևէ նշանակություն չունի։ Մեր խնդիրն ավելի գլոբալ է։ Այնպիսի կառավարության ձևավորումը, լինի դա կոալիցիոն թե ոչ, որը օր առաջ ձեռնամուխ կլինի երկրի առջև ծառացած լրջագույն մարտահրավերների լուծմանը, ժողովրդի սոցիալական վիճակի բարելավմանը, երկրում բիզնես միջավայրի տնտեսական մթնոլորտի փոփոխմանը, մնացած բոլոր կարծիքներն ու վերլուծությունները ուղղակի հիմնազուրկ են։ Ի վերջո, ընտրությունների արդյունքները ապացուցեցին, որ Բարգավաճ Հայաստանը ստացել է մեր հանրության զգալի հատվածի մոտ 500,000 մեր հայրենակիցների վստահությունը, որը մեզ համար ամենամեծ արժեքն է, և մենք չենք անելու որևէ քայլ, որը կսասանի ժողովրդի հավատն ու վստահությունը մեր հանդեպ, ասվում է հայտարարության մեջ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունների հետ նախորդ ձեռքբերված պայմանավորվածության համաձայն ԵԱԿ առաքելությունը այսօր Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի պլանային դիտարկում է անցկացրել Մարտունու շրջանի Կուրապատ կինոբնակավայրի մերձակայքում։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի դիրքերից դիտարկման խմբում են եղել ԵԱԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դաշտային օգնականներ՝ բուլղարացի Խրիստո Խրիստովը, չեխ Իրժիա Բերլեն, ինչպես նաև բարձր մակարդակի պլանավորման խմբի ներկայացուցիչ ռուսաստանցի մայոր Վիտալի Բելոկոնը։ Շփման գծի հակառակ կողմից դիտարկումը գլխավորել է ԵԱԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպրշիկը։ Դիտարկման խմբի կազմում են եղել գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դաշտային օգնականներ՝ հունգարացի Անթալ Հերդիչը, անգլիացի Ուիլյամ Բրայորը, ինչպես նաև բարձր մակարդակի պլանավորման խմբի ներկայացուցիչ գնդապետ Անդրեյ Բարաշկին, Ռուսաստան։ Դիտարկման ընթացքում կրակի դադարեցման ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել, սակայն ադրբեջանական կողմը հերթական անգամ ԵԱԿ առաքելությունը դուրս չի բերել իր առաջապահ դիրքեր նախորդ համաձայնեցված կետ, որի հետևանքով ԵԱԿ դիտարկման խմբերը ստիպված են եղել դիտարկումն իրականացնել ավելի հեռու տարածությունից։ Դիտարկման առաքելությանը Ղարաբաղյան կողմից ուղեկցել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտաքին գործերի և պաշտպանության նախարարության ներկայացուցիչները։ Հանրապետության հրապարակում մայիսի 4-ին տեղի ունեցած փուչիկների պայթյունի հետևանքով տուժածները շարունակում են ապաքինվել մայրաքաղաքի հիվանդանոցներում։ Նրանց ցուցաբերվում է մասնագիտական ամենաբարձր մակարդակի աջակցություն։ Այսօր հիվանդներին է այցելել Գերմանիայի Հեյդելբերգ քաղաքի համալսարանական կլինիկայի պլաստիկ վերականգնողական վիրաբուժության և այրվածքների կենտրոնի պրոֆեսոր Ադրիան Դայգլերը, ում ուղեկցել է առողջապահության նախարար Հարություն Քուշկյանը։ Սիրանուշն այսօր եկել է վիրակապ փոխելու ու նաև ընկերներին տեսնելու, ովքեր դեռևս ստացիոնար բուժում են ստանում ճառագայթային բժշկության և այրվածքաբանության կենտրոնում։ Խորենացու անվան համալսարանի ուսանողուհին էլ ընկերների հետ մայիսի 4-ին Հանրապետության հրապարակում էր։ Փուչիկների պայթյունին հետևած առաջին ժամերն ու օրերը իր համար էլ շոկային էին։ Նրա մոտ ապաքինումն արագ է ընթացել։ Ասում եմ, սպինները չեն մնալու, կվերանան, տեսնենք ինչ ալնել։ Իսկ ահա տնտեսագիտական համալսարանի երկրորդ կուրսի ուսանող Արման Կարապետյանն ու ևս 55 հոգի դեռևս գտնվում է ստացիոնալ վերահսկողության ներքո։ Հիվանդներն առհասարակ խուսափում են տեսախցիկից, առավել ևս հարցազրույցից։ Նրանց քաջալերում է առողջապահության նախարարը։ Հարություն Քուշկյանի մշտական ուշադրության ներքո են եղել բոլոր հիվանդները։ Հանրապետության նախագահը հիվանդներին խոստացավ լիարժեք ապաքինում ու բուժում, հարկ եղած դեպքում նաև արտասահմանյան կլինիկաներում։ Համաձայն Հանրապետության նախագահի ուրեմն հանձնարարականի, մենք հրավերեցինք պրոֆեսոր Դագլերին, որը ղեկավարում է Հալդենբերգ բժշկական համալիրի արվածների և ռեկոնստրուկցիա վիրաբուժության կենտրոնը, խնդրեցին, որ նա գա Երևան, այցելի բոլոր հիվանդներին, այսօր կլինի համայց, կտեսնի բոլոր հիվանդներին, գնահատի նրանց իրավիճակը, կատարի ուրեմն վիրակապությունները և անհրաժեշտ բոլոր բժշկական միջամտություններն ու միջոցառումները, և մեր բժիշկների հետ համատեղ նա կպլանավորի մեր հիվանդների հետագա բուժումը և վարման կարգ։ Պրոֆեսոր Ադրիան Դայգլերը առաջին հետևություններն է անում, որը խոսում է մեր մասնագետների բարձր պատրաստվածության մասին։ Եզրակացության էլ հաջորդելու են կոնկրետ գործողությունները։ Կայցել եմ բոլոր հիվանդներին։ Շատերի դեպքում լրացուցիչ միջամտության հարկ չի լինի, քանի որ բավականին հաջող աշխատանք է իրականացվել։ Զննելուց և խորհրդակցելուց հետո կգանք ընդհանուր հայտարարի։ Երկու հիվանդի դեպքում լուրջ միջամտության կարիք կա, իսկ մյուսների վիճակը անհամեմատ թեթև է։ Հարկ եղած դեպքում կառաջարկվի Գերմանիայում բուժում։ Ես պատրաստ եմ այնտեղ ևս իմ աջակցությունը ցուցաբերել։ Այս պահին ճառագայթային բժշկության և այրվածքաբանության կենտրոնում ստացիոնար բուժում է ստանում մայիսի 4-ի պայթյունի հետևանքով տուժած 26 հոգի, որոնցից երկուսն առավել լուրջ խնդիրներ ունեն։
Մենք հետևելու ենք մինչև վերջ, մեր բոլոր հիվանդները լիարժեք ու լիովին ապակինվելու են, ոչ մի սպի փորձելու ենք չթողնենք ու համոզված ենք, որ չենք թողնելու։ Իդեպ բոլոր ծախսերը հոգում է պետությունը, իսկ մենք շուտապույտ ապակինում ենք մաղթում բոլոր հիվանդներին։ Քրիստինե Սուկեսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Սեռական փոքրամասնությունների հավաքատեղի համարվող Փարպեցի փողոցում գտնվող DIY ակումբի հետ կապված աղմուկոտ միջադեպը հանրային շրջանակներում բուրըն քննարկման առարկա է դարձել։ Այսօր էլ կառավարման փորձագետ Հարություն Մեսրոպյանն ու սեքսապաթոլոգ Սևադա Հակոբյանն են անդրադարձել երևույթին, ներկայացրել խնդրի վերաբերյալ իրենց մեկնաբանությունները։ Ինչու սեռական փոքրամասնությունների հարցը սկսեց շրջանառվել խորհրդանական ընտրություններից 2 օր անց։ Ինչու է փորձարվում DIY ակումբի վայթեցումը կապել Շուշիի ազատագրման հետ, եւ ինչու են այս հարցը բարձրացնում, եթե Հայաստանում արդեն 20 տարի է նվաստացուցիչ վիճակում է գտնվում սոցիալական խավը։ Ինչուների շարքն ըստ փորձագետի ստվար է, պատասխանը 1-ը։ Ստացվում է բոլոր երկերը երկել ենք, մնացել է սարի սմբուլը։ Փորձագետի դիտարկմամբ այս ամենը արվում է հասարակության ուշադրությունը կարևորագույն հարցերից շեղելու հստակ նկատառումներով։ Ինչու երբ մեզ մոտ մենք ամեն օր դժգոհում ենք, որ Հայաստանում այսքան հարցակումներ են լինում, անարդարություններ են լինում, այս ամեն ինչը մի կողմ ենք դնում և ասում ենք հենց կոնկրետ սա, ինչ միտում է դա հետապնդում։ Սա են հարցնա, որը եթե մենք չունենք կոնկրետ հետազոտություն, իսկ մենք չունենք նման հետազոտություն։ Այսքան հիմնավորում ինչի համար բերեց։ Սևադա Հակոբյանն էլ կարծում է, որքան շատ խոսվի սեռական կողմնորոշման, միասեռականության մասին, վտանգն այնքան ավելի մեծ կլինի։ Փորձը ցույց է տվել հետազոտությունները, որ որոշակիորեն ֆանտազիաներ եւ հոմոսեքսուալ նողումներ տենդենց կարող է արձանագրվել որոշակի այս տարիքային խմբում եւ բավականին մեծ տոկոսային փոխհարաբերության։ Առավել վտանգավորը ոչ թե այդպիսի ակումբների գոյությունն է, որքան դրանց մասին դեռահասների տեղեկացվածությունը։ Սեքսապաթոլոգի կարծիքով, եթե միասեռականների համար նախատեսված ակումբները չեն գովազդվում եւ դրանք ունեն այցելուների սահմանափակ թվաքանակ, ենթադրաբար դրանք իրենցից լուրջ վտանգ ներկայացնել չեն կարող։ Նախընտրելի չէ, ինչպես հոմոսեքսուալ, այնպես էլ նույնիսկ հետերոսեքսուալ կողմնորոշում ունեցող անհատների սեքսուալ որոշակի դրսևորումների հանրային ցուցադրական էլեմենտները։ Բանախոսների համար ակումբի պայթեցումն էլ անընդունելի է, քանի որ այն հանցագործություն է մարդու դեմ։ Դրանից զատ ամենևին էլ հարցի լուծում չէ։ Հարություն Մեսրոպյանի հավաստմամբ երբեմն միասեռականի եւ մեր իրավունքների շրջանակը չեն համընկնում, եւ միասեռականի նկատմամբ իրականացվող գործունեությունը դիտվում է որպես ագրեսիա։ Հաճախ ասում են, դե դուրը չի գալիս այդ այգի կողքով մի անցի, եւ դա այսպես է ներկայացնում, որ ազատություն է, կներեք, այդ նույն այգին իմ այգին էլ է, եւ ես ուզում եմ անցնեմ եւ այդ այգով եւ հաճույք ստանամ։ Դա ինչի ենք մենք մի տեսանկյունից նայում իրավունքները, չենք հասկանում, որ մեկի իրավունքը ավարտվում է ճիշտ այնտեղ, որտեղ սկսվում է վտանգել մյուսի իրավունքը։ Մենք պարզեցինք նաև Երևանում միասեռականների համար նախատեսված ակումբների գոյության մասին մեր քաղաքացիների վերաբերմունքը։ Երևի վատ է, որ կա, ինչ ուզում են թողանեն, մենք այդպեսի տեղեր չենք գնում։ Շատ վատ ազդեցություն։ Երկնագույնները, իրանք մեր ազգը կործանում են, եթե հայ են, ու ազգը կործանման է գնում, անտանիքները չեն կարողանում գոյատևել։ Այսինքն ամուսնությունների քանակը կրճատվում է։ Անցկացված հարցումներից պարզ դարձավ, որ հանրության գերակշիռ մասը դեմ է սեռական կողմնորոշվածություն ունեցող անձանց համար նախատեսված ակումբների գոյությանը։ Միաժամանակ նրանց մեծ մասը դեմ են նաև նրանց նկատմամբ իրականացվող բռնությանը։ Արթուր Հակոբյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։ Տարածաշրջանային եւ միջազգային նորություններ։ Ադրբեջանական Շեյքի քաղաքում վաղ առավոտից լուրեր են շրջանառվել սպասվող ուժեղ երկրաշարժի մասին։ Քաղաքում խուճապ է առաջացել։ Մարդիկ շտապ երեխաներին տարել են դպրոցներից ու մանկապարտեզներից եւ լքել տները։ Մասնավոր եւ նույնիսկ պետական հաստատությունների աշխատակիցները հավատ չընծայելով իշխանությունների հավաստիացումներին, թե դրանք ասեկոսեններ են, լքել են իրենց աշխատատեղերը։ Սեյսմոլոգիական ծառայության հանրապետական կենտրոնից հայտարարել են, որ հնարավոր ուժեղ երկրաշարժի մասին տեղեկատվությունը չի համապատասխանում իրականությանը և հիմնված չէ գիտական տվյալների վրա, չնայած դրան սեյսմոլոգները չեն բացառում ցածր ուժգնությամբ ստորերկրած ցնցումների հնարավորությունը հարևան Զաքաթալայի շրջանում մայիսի 7-ի ուժեղ երկրաշարժից հետո։ Միջազգային և այլ նորությունների մասին տեսաշարով։
Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդը եւ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը երեկվա Բեռլինյան հանդիպմանը ընդունելով, որ իրենց մտեցումները տարբեր են Եվրոպայում ճգնաժամը դեպի տնտեսական աճ շրջելու հարցում, այնուամենայնիվ խոստացան, որ մինչև Եվրամիության առաջիկա գագաթնաժողովը կմերձեցնեն իրենց դիրքորոշումները, անգամ հանդես կգան միասնական տեսակետով։ Ֆրանսիայի նոր վարչապետ Ժան-Մարկ Էյղոն այս պաշտոնն ստանձնելիս այսօր խոստացավ այնպես աշխատել, որ Ֆրանսիան շատ արագ ոտքի կանգնի։ Նրա կառավարության առաջին նիստը նշանակված վաղը կառավարության մյուս անդամների անունները նախագահի գրասենյակը կհրապարակի այսօր ավելի ուշ։ Տեղական ժամանակով վաղ առավոտյան 5:30-ին Մոսկվայի ոստիկանները Հակապուտինյան շուրջօրյա լուր բողոքի ճամբարում գիշերած մոտ 50 մարդկանց կարգադրել են մաքրել զբոսայգու այդ հատվածը։ Իրավապահները ցույց են տվել դատարանի նախորդ օրվա որոշումն այդ մասին, իսկ ճամբարականների դեմ դատական հայցով հանդես էին եկել շրջակա շենքերի 3 բնակիչներ։ Այսօր առնվազն 15 մարդ է տարվել ոստիկանություն, իսկ ցուցարարների մի մասը տեղափոխվել է Մոսկվայի կենտրոնում գտնվող մի այլ զբոսայգի։ Ռուսաստանի Կրասնոդար քաղաքում բնակիչների եւ ոստիկանության միջև բախում է տեղի ունեցել ժամանակակից արվեստի հանդեպ վերաբերմունքի պատճառով։ Ցուցահանդեսի բացման ժամանակ դժգոհության ալիք էր բարձրացրել կազակների ոչով սև համազգեստ հակածների 150 հոկանոց խումբը, որի կարծիքով Մարատ Գելմանի ցուցադրվող նմուշները նվաստացնում են ռուսական ազգային եւ ուղղափառ քրիստոնեական արժեքները։ Նրանց դուր չեն եկել հատկապես մերկ մարմինների պատկերները, մեկ էլ նկարը, որում խաչված Քրիստոսը Լենինի իշխանանով է։ Ավստրալիայի Մելբուրն քաղաքում մի կառուցապատող առանց դիտավորության փչացրել է գրաֆիտիի բրիտանացի վարպետ Բանսկիի բացօթյա փչաներք նկարի մի մասը։ Նա պարզապես անցքեր է բացել իր լողասենյակից խողովակներ անցկացնելու համար։ Գրաֆիտի արվեստը գնահատողների համար հատկապես սա վանդալիզմ է, ասել է Մելբուրնի այդ հատվածի բնակչուհի և գրաֆիտիի այդ նմուշով միշտ հպարտացող Թինա Մքենզին։ Այսօր Կաննի փողոցներ ներխուժեց դիկտատորը։ Խոսքը կատակերգու Սաշա Բարոն Քոհենի մասին է, որն այսօր մինչ Կաննի 65-րդ կինոփառատոնի պաշտոնական բացումը հյուրանոցից դուրս եկավ իր ֆիլմային կերպարով՝ կին թիկնապահների ուղեկցությամբ, ապա ուխտով գնումների գնաց։ Ոսկե արմավենու համար 22 ֆիլմ է մրցելու։ Կաննի կինոշուկայում Հայաստանն էլ ունի իր առանձին տաղավարը։ Կանն է մեկնել Հայաստանի պատվիրակությունը ազգային կինոկենտրոնի տնօրեն Գևոր Գևորքյանի գլխավորությամբ։ Նախորդ շաբաթվերջին Եվրատեսիլի 100-ավոր ադրբեջանցի աջակիցներ Բաքվում Իրանի դեսպանատան առջև բողոքի ցույցի էին։ Իհարկե, Իրանի եւ Հայաստանի բարեկամությունը ծաղրող ցուցապաստառներ նույնպես նկատելի են Reuters հեռուստակայանի տարածած կադրերում, սակայն բողոքի իրական առիթը Թավրիզում գործող արմատական Անսար Հիզբոլա խմբավորման բաց նամակներ Իրանի եւ Ադրբեջանի նախագահներին, որում նամակագիրները Ադրբեջանի իշխանություններին մեղադրում են իսլամական արժեքներին դավաճանելու եւ առողջ հասարակությունը վտանգ գելու մեջ, պահանջում բոյկոտել Եվրատեսիլ երկի մրցույթի իրենց բնորոշմամբ միասեռականների շքերթի անցկացումը Բաքվում։ Եվրատեսիլի եւ եվրոպական արժեքների աջակից ցուցարարները իրենց տարակուսանքն են փոխանցել, որ մահմեդական երկրի հաղթանակով հպարտանալու փոխարեն Իրանից բոյկոտի կոչեր են հնչում։ Ռուզան Խաչատրյան, Էպիկենտրոն։ Միջազգային տեսաշարն այսօր հարուստ էր բազմամշակութային անդրադարձով։ Արևելքի որոշ պետությունները իրենց երկրներում նաև մշակույթի կարգավորիչի դեր են ստանցնում։ Էպիկենտրոն միջազգայինի տեղավարում Ռուզան Խաչատրյանը թեմայի շուրջ զրուցում է մերձավոր արևելքի փորձագետ Էմմա Բեգիջանյանի հետ։ Շնորհակալություն Գրիգոր։ Էմմա, բավական հաճախ արևմտյան լրատվամիջոցներում լուսանկարներ եմ տեսել եւ հոդվածներ կարդացել սև բարաջաներով ոստիկաններ, Իրանի ոստիկաններ, որոնք հետևում են, թե կանայք ինչպես են հագնվում, ինչպես են իրենց սպահում, ինչի մասին է խոսքը։ Իրանում որպես այդպեսին ոստիկանություն էթիկայի շորերը կամ պահվածքի համար այդպեսին գոյություն չունի։ Գոյություն ունի կամավորների խումբ, որոնք ընդգրկված են իսլամական հեղափոխության պահապան կորպուսի կազմում, նրանք աշխատում են կամավորական սկզբունքներով եւ միշտ թե որ ասենք հետեւում են, երբեմն ասենք կարող է փողոցում քայլես ու լրիվ ասենք գլխաշորը տեղը չլինի, կամ ասենք շատ կարճ շոր հակած շալվարը կարճ լինի, բա մոտենում եւ ասում են, որ ես կարծացել եմ, որ մատները ներկելու համար։ Ոչ, այդպիսի խստություն Իրանում ընդհանրապես չկա, բավական է, բայց եթե ընդհանուր առմամբ որ վերցնենք, դա իսլամական երկիր է, իսլամական երկրում պետք է ապրեն իսլամական օրենքով, քանի որ իրանց
սահմանադրությունը իսլամական իսլամի շարիաթի հիման վրա է գրվել։ Ուրեմն պետք է պահպանել իսլամական օրենքներ, իսկ Ղուրանում հստակ գրված է, թե կանայք ինչպես պիտի հագնվեն։ Լավ, իսկ եթե իրենք բռնացրին մի կնոջ, որը ոչ պատշաճ չէ հագնվել, ինչ պատիժ է այդ կնոջը հասնում, կամ ինչ են անում այդ կնոջը տանում ոստիկանություն։ Ոչ, առաջի հերթին զգուշացնում են, որ ձեր հագուստը չի համապատասխանում իսլամի նկարագրած հագուստին, խնդրում ենք հաջորդ անգամ այսպես չենք։ Իսկ եթե շատ հաճախակի լինի, բացառված չի, որ նաև ասենք 24 ժամ կալանավոր են, կամ այդպիսի բաներ էլ հնարավոր է, բացի դա, քան որ հիմնականում կամավորական սկզբունքով է, դա կախված է նաև անձից, մեկ կարող ավելի շատ խիստ մոտեցում դրսևորի, իսկ մյուսը ավելի թեթև, ավելի բացառապես կանայք են լինում, բայց հիմնականում կանանց մոտենում են կանայք, չնայած տղամարդկանց էլ են երբեմն ասենք արևմտյան նկարներով բան շապիկներ, վերնասապիկներ, բաներ, մեկ-մեկ կարող են նրանց էլ զգուշացնել։ Այդպիսի ոստիկանություն կա, ասենք տարածաշրջանի այլ երկրում, կոնկրետ ասենք Սաուդյան Արաբիա, որը հենց այդպես էլ կոչվում է։ Իսլամում կա մի սկզբունք, որ յուրաքանչյուր մահմեդական պետք է խրախուսի, նպաստի այն, ինչ իսլամին ընդունելի է, այն, ինչ իսլամի արժեքներին համապատասխան է, և պախարակի հորդորի, որ հրաժարվի այդ ոչ իսլամական արժեքներին համապատասխան արարքից, պահվածքից և այլ, այդպես դա ասենք սուննիները, հատկապես վահաբականները Սաուդյան Արաբիա դա համարում են իրենց իսլամի գործնական բանաձևերից ամենակարևորը, և ունեն այդպիսի ոստիկանություն, որ այդպես էլ կոչվում է։ Իսկ իրենք իրենց իրավունք վերապահում են, ասենք երկրի սահմաններից դուրս նույն գործառույթները իրականացնել, եթե այդպես։ Իրանի նկատի ունեք, իրանցիները։ Իրանի, Սաուդյան Արաբիայի այդպես։ Սաուդյան իրանցիները ոչ, եթե դուք նկատած լինեք, նույնիսկ իրանցիները Հայաստանում իրենց լրիվ հաճախ առանց իսլամ, ոչ բոլոր իրանցիների մասին է խոսքը, այդ կամավոր կանանց մասին, նրանք արտասահմանում չեն աշխատում, նրանք արտասահմանում չկան, բայց բացառված չի, հանկարծ մեկը պատահաբար ինքն էլ արտասահմանում լինի ու ասի, ինքը կարող է տեղում նախազգուշացնի, ոչ թե արտասահմանում տեսնի, գնա ես։ Լավ, շատ կարճ, երբևէ եղել է, որ քեզ դիտողություն անեն։ Ոչ երբեք, ես շատ անգամներ եմ եղել կոնֆերանսների, ուղղակի մի անգամ ասեմ մի հետաքրքիր դեպք, ինչ որ Անգլիա էր, այսպես գլխաշոր լրիվ ընկել էր, հետո իրան զգուշացրին, որ գլխաշոր կապի բա, ինքն էլ բացեց լրիվ ու փրեց սեղանին ու դասավորմը, ասենք էտ չի կարելի էլ, իտենց բա իրանց համար ավելի սենց մի տեսակ ծիծաղալի բա։ Որ երկիրը մտել ես նրա գլխարկը դիրեկպիսի ասացված կա, շատ շնորհակալ � Շնորհակալություն Ռուզան, շնորհակալություն նաև քո հյուրին հետաքրքիր տեղեկությունների համար։ Շարունակում ենք թողարկումը։ 2010 թվականին ընդունված կրթության նոր օրենքի համաձայն հայաստանյան ոչ պետական ուսումնական հաստատությունները իրավունք ստացան ընդգրկվելու ընդունելության միասնական քննությունների հայտագրման ցուցակում։ Արդյունքում ավելացավ հայտերի թիվը, սակայն որոշակիորեն տուժեց մասնավոր բուհերի զգալի մասը։ Թեմայի մասին առավել մանրամասն տեսանյութում։ Սկսած նախորդ տարվանից պետական ու մասնավոր բուհերի դիպլոմները իրավական առումով հավասար են։ Հենց նախորդ տարվանից էլ փորձեր են արվում փոխելու ձևավորված այն կարծրատիպը, թե առաջնային է բուհի տված կրթության որակը և ոչ թե այսպես կոչված ստատուսը։ Հասարակությունը սովետական ժամանակաշրջանում ապրել և իրենց ուղեղում կայմվանը, որ պետական հաստատությունը պարզ է ավելի լավն է, քան թե ոչ պետականը։ Ոչ պետական բուհերը միասնական հայտագրման պարագայում ակամայից հայտնվել են տուժողի կարգավիճակում։ Պարզիցել պարզ է, որ դիմորդը հայտը լրասելիս նախապատվությունն իհարկե տալիս է նախ պետական բուհի մասնակիտություններին և վերջում միայն մասնավորների։ Թվերն ավելի խոսուն են։ Եթե Երևանի պետական համալսարանն առաջին հայտով արդեն դիմել է մոտ 700, ապա օրինակ Խորենացու անվան մասնավոր համալսարան ընդամենը 11 դիմորդ։ Որակն է առաջնայինը, ոչ թե պետական է, թե ոչ պետական է։ Դիմորդները, շահառուները
բոլոր լիարժեք չեն պատկերացնում, որ դրանք բոլոր կարգավիճակներով իրար հավասար են եւ տալիս են միևնույն ավարտական փաստաթուղթը։ Մասնավոր բուհերի մասնագիտությունների 90%-ը պետության համար գերակա մասնագիտություններ չեն, նկատում է բարձրագույն մասնագիտական եւ հետբուական կրթության վարչության պետը, պատճառաբանելով, թե ինչուց այսօր նախարարությունը պետ պատվեր չի տվել մասնավոր բուհերին։ Որևէ ոչ պետական բարձրագույն ուսումնական հաստատությունում դուք չեք տեսնի բնագիտական որևէ մասնագիտություն, որ պետության համար դա լինի գերակա եւ պետությունը պատվեր տեղադրի եւ իր համար մասնագետ պատրաստի։ Այդպիսի մասնավոր բուհ այնուհանդերձ կա, զորերենակ բնագիտական մասնագիտություններով հարուստ է 11 օրում, առաջին հայտով 11 դիմորդի հայտ ընդունած Խորենացու անվան համալսարանը։ Մասնավոր բուհը չնայած չունի պետ պատվերով տեղեր, սակայն սեփական բյուջեից ամեն տարի սահմանում է 20 անվճար տեղ։ Ռեկտորը հավատում է, մի քանի տարի անց պետ պատվեր կունենան նաև մասնավոր ուսումնական հաստատությունները։ Ռեկտորի հավատը հաստատում է նախարարությունը։ Պետությունը պատրաստ է նաև պետ պատվերի տեղեր տեղադրել նաև ոչ պետական բարձրագույն ուսումնական հաստատություն։ Փաստը մնում է փաստ, որ կառավարությունը իրավական առումով պետական և մասնավոր բուհերի դիպլոմների միջև հավասարություն է դրել։ Այլ հարց է, մասնավոր բուհերը կկարողանան որակյալ ու աշխատաշուկայում պահանջարկ ունեցող մասնագետներ պատրաստել և կոտրել ժողովրդի մեջ ձևավորված այն կարծրատիպը, թե ոչ պետական համալսարաններն ասոցացվում են ցածրակար կրթության հետ։ Լուսինե Մուրադյան, Աշակ Մարտիրոսյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Մայիսի 16-ը Երևանի պետական համալսարանի հիմնադրման օրն է։ Մայր բուհը դառնում է 93 տարեկան։ Տարվա գլխավոր համալսարանական միջոցառումների շարքում այս անգամ առանձնացվել է Երևանի պետական համալսարանի լավագույն ուսանող 2012 մրցանակաբաշխությունը։ Տարի առաջ ու այսօր Մայր բուհի հիմնադիրները դժվար թե պատկերացնեին, թե ինչ տեսք կունենար Երևանի պետական համալսարանը 93 տարվա հեռավորությունից։ Երևանի պետական համալսարանը միջավայր է եւ միջավայր ստեղծող։ Երևանի պետական համալսարանը վերջնաշոգ հոգի է, որ արտահայտում է մեր ժողովրդի իր ցերն ու ցանկությունները։ Համալսարանականներին այսօր 3 չափանիշներով լավագույնը լինելու հնարավորություն է ընձեռվում։ Բացարձակ գերազանց առաջադիմություն, մասնակցություն գիտական աշխատանքներին ու անպայման ներգրավվածություն համալսարանական ու հասարակական կյանքին։ Առանձնացված եռյակից հանձնաժողովն ընտրում է լավագույնին՝ պարգևը, պատվոգիրն ու բրոնզային շամեդալը։ Որոշ ֆակուլտետներում նվազել է հավակնորդների գիտական աշխատանքներում ունեցած հաջողությունները։ Աչքի են ընկնում բացարձակ ուրախ կամ գերազանց առաջադիմությամբ, ակտիվ են հասարակական կյանքում, բայց որոշ ֆակուլտետներում մենք զարմացանք, որ ներկայացվեն ուսանողներ, որոնց գիտական արդյունքը այդքան էլ գոհացուցիչ չէր։ Առնվազն 6 կիսամյակ պետք է սովորած լինես, որպեսզի կարողանաս մասնակցել լավագույն ուսանող ամենանա մրցանակաբաշխությանը։ Գնահատում են այս դեպքում գիտելիքներին ու հեռանկարային հնարավորությունները, սակայն նոր ու գրավիչ առաջարկների դեպքում անտրամաբանական է մերժելը։ Այլ հարց է, որ գնալու դեպքում գոնե վերադառնան։ Համասարանը, եթե կարողանա իր ուսանողներին նաև տեղավորել որոշակի աշխատանքի կամ ինչ-որ հնարավորություններ տալ, բնականաբար դա ավելի լավ կներ։ Եթե հնարավորություն լինի դուրս սովորելու, կարող եմ կօգտվեմ այդ հնարավորությունից, կարծում եմ, որովհետև դրսի փորձը միշտ պետք է համատեղել, սինթեզել քո տեղի գիտելիքները։ Երևանի պետական համալսարանում երկակիտոն է ու պակաս ձեռքբերում չէ նաև այն, որ ուսանողները հնարավորություն ունեն ցուցադրելու այլ կարողություններ, ապահովելով նաև ուսման մշակութային կողմը։ Նոնա Գրիգորյան, Հովանես Չապարյան, Էպիկենտրոն։ Վալերի Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանի ռեկտոր Սուրեն Զոլյանը դիմել է Հայաստանի Հանրապետության վարչական դատարան, բայց ոչ թե իր աշխատանքից ազատման հրամանի, այլ կրթության և գիտության նախարարության կողմից Բրյուսովում կատարված ստուգումների արդյունքում ապրիլի 12-ին կայացված ակտի վիճարկման համար։ Այդ ակտի համաձայն բուհում խախտումներ են հայտնաբերվել, սակայն նախկին ռեկտորի աշխատանքից ազատելու հիմքում ոչ թե հենց դա է դրվել, այլ նրա արտասահման մեկնելը առանց Արմեն Աշոտյանի թույլտվության։ Զոլյանը հայցադիմումում նշել է, որ կրթության գիտության նախարարությունը ստուգումների ժամանակ ակնհայտորեն գերազանցել է իրեն վերապահված լիազորությունները և ակտը հակասում է Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը։ Ի դեպ նշենք, որ վաղը լրանում է Զոլյանի աշխատանքից ազատման հրամանի 1-ամսյա ժամկետը և ցանկության դեպքում անգամ Զոլյանը այլևս հնարավորություն չի ունենա դատարանում վիճարկել Աշոտյանի հրամանը։ Հայ գրատպության 500-ամյակի շրջանակներում
Հայաստանի ազգային գրադարանում հայ հնատիպ գիրքը Ամստերդամում խորագրով գրքերի ցուցադրություն է կազմակերպվել։ Հենց Ամստերդամում է տպագրվել հայերեն առաջին աստվածաշունչը։ Ազգային գրադարանում 28 անուն գիրք է ներկայացվել այցելուների ուշադրությանը։ Դրանց թվում է նաև տպագիր առաջին աշխարհացույցը։ Գուտենբերգի գյուտին քաջած անոթ հայերը միանգամայն հավատացած էին, որ գրագիտություն տարածելու եւ ազգն իր մշակույթով պահպանելու լավագույն ուղին տպագրությունն է։ 500-ամյա հայ գրատպության ընթացքում լույս են ընծայվել միլիոնավոր ոսկեհատորներ, որոնցից շատերը պահպանվել եւ հասել են մեզ։ Մաթեոս Սարեցին 1660 թվականին Ամստերդամում հիմնելով հայկական տպագրատուն լույս ընծայեց առաջին հայատար աստվածաշունչը։ Ամստերդամի ոսկանյան տպագրատանը լույս տեսած 28 անուն գրքերը ազգային գրադարանում ներկայացված են այցելուների ուշադրությանը։ Ոսկանյան տպարանի առավելությունը կանոն մեր նրանում, որ նա կարողացավ, եթե միջև այդ հայ տպագիր գիրքը տպագրվում էր 100-ից միջև 500 օրինակ, դրանից հետո ոսկանը կարողացավ միջև 5000 օրինակի հասցնել իր տպագրության քանակը, դրանով իսկ մատչելի դարձնելով հայ գիրքը հայ ընտանիքներին։ Տպագրատունը գործել է միջև 1713 թվականը, որից հետո ամստերդամցիների կողմից այն արգրավվել է պարտքի դիմաց։ Այս տպագրատանը լույս է տեսել նաև առաջին հայ աշխարհացույցը իր բանալի գրքով։ Գրադարանի աշխատակիցների հավաստիացմամբ գրքերն անգին են, յուրաքանչյուրն իր տեսակի մեջ եզակի է։ Որոշակի նմուշներ պահպանվում են հենց Ամստերդամում, բայց քանի հատ եւ որտեղ դրա մասին չի բարձրաձայնվում։ Բարվում չի կարելի համարել, քանի որ նեղված վիճակում են մեր գրքերը առայժմ, ինչեւ որ իրենց հիմնական տեղը հատկացվի, քանի որ ես Թամանյանական մասնաշենքի վերանորոգման պատճառով մենք տեղափոխվեցինք վարչական մասնաշենք։ Պետք է նկատել նաև, որ այդ ժամանակվա համար գրքերում տեղ գտած զարդանախշերն ու նկարները յուրօրինակ են իրենց ձևի մեջ։ Մասնագետները տեղեկացրին, որ պատկերները տպագրվել են գերմանացի փայտափորագրիչների գործերի հիման վրա։ Դրանց հոգևոր նշանակությունը հաճախ ընկալվում է յուրովի, իսկ իրական իմաստերին տիրապետում են միայն գաղտնագետները։ Նարեկ Գրիգորյան, Հովհանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Հայ-ճապոնական դիվանագիտական հարաբերությունների 20-ամյակի նվիրված միջոցառումների շրջանակում Հիկարի կենտրոնը Հենրիկ Մալյանի անվան թատրոնում Ճապոնիա հեռավոր բայց հարազատ միջոցառում է, խորագրով միջոցառում է կազմակերպել։ Միջոցառման շրջանակում ներկայացվել է Օրգիամի ցուցահանդեսը, որին հաջորդել է Գարուն, Ամար, Աշուն, Ձմեր խորագրով միջնադարյան ճապոնական քնարերգության հիման վրա ստեղծված ներկայացումից հատվածներ։ Հայ-ճապոնական դիվանագիտական հարաբերությունների 20-ամյակին նվիրված Հովհանես Թումանյանի հեքիաթներ ներկայացումից Գիկոսի մահը հեքիաթը բեմադրվել է ճապոներենով։ Միջոցառմանը ներկա է գտնվել նաև Հայաստանի Հանրապետությունում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Տիկահիդա Հարադան։ Հայ-ճապոնական հարաբերությունները շատ բարեկամական ու ջերմ եմ գնահատում։ Կարծում եմ նմանատիպ միջոցառումներն ամրապնդում են երկու երկրների բարեկամական հարաբերությունները։ Տեղյակ եմ, որ Ճապոնիայում հայկական դեսպանությունը պատրաստվում է նմանատիպ միջոցառումներ կազմակերպել նաև այնտեղ։ Վանաձորում Արվեստի պետական քոլեջի ժողովրդական նվագարանների բաժնի դուդուկի դասարանում ամեն տարի ավելանում է դիմորդների թիվը։ Վանաձորում դուդուկի զարգացումը կապում են վարպետ Վլադիմիր Կրոյանի անվան հետ։ 84-ամյա դուդուկահարը քաղաքի կենթանի լեգենդներից է, և այսօր էլ նա շարունակում է իր մանկավարժական գործունեությունը։ Վլադիմիր Կրոյանին հարազատ քաղաքում ճանաչում են որպես Կրոյան Զլադո։ Նա քաղաքի կենթանի լեգենդներից է, ում անվան հետ կապում են դուդուկի վերածնունդը Վանաձորում։ 84-ամյա վարպետը այսօր էլ շարունակում է իր մանկավարժական գործունեությունը։ Հայրենիք և եռագույն որպես սիմվոլ ազգի դրոշ։ Ես դուդուկը համարում եմ երկրորդ դրոշն իմ ազգի։ Դուդուկը Լադոյի կյանքի անբաժան ընկերն է դարձել 13 տարեկանից։ Հենց այդ տարիքում ընկերոջ տանը նա պատահաբար գտել է հանգուցյալ հոր երաժշտական գործիքը։ Նվագել սովորել է ինքնուրույն, ռադիոյով ամեն օր լսել է Լևոն Մադոյանի և ժողգործիքների համույթի համերգները և փորձել է վերարտադրել մեղեդիները։ Այնուհետև համերգներ ինքնագործ խմբերի, տարիներ հետո արդեն պրոֆեսիոնալ համույթների հետ։ Ես երկու հատ ռուս երեխա եմ պարապել այստեղ, մեր տանը, Մոսկվայից էին եկել։ Մի ամիս պարապեցի, նաև ամերիկացի էր, ոչ թե հայ, ամերիկացի էր, տուրիստ էր եկել ստեղ, և իրա թարգմանիչ հետ եկավ խնդրեց, որ ես իրան դուդուկ պարապեմ։
ուղիղ 20 օր դուդուկ պարապեցի եւ 12 գործ նվագեց այդ 20 օրը։ Չնայած այսօր կրոանցլադոն ունի առողջական որոշ խնդիրներ, սակայն ավելի կարևոր խնդիր է համարում Սիելի քաղաքում մեծացնել դուդուկահարների նոր սերունդ։ Հիմա այս տարիքում ինձ ստիպում է գիտես ինչ։ Ինձ ստիպում է հայրենասիրությունը, որ մեր քաղաքը ունենա իր ապագա դուդուկահարները, որ մեր քաղաքը չդատարկվի։ Ես գիտեք ինչ, ես շատ դեպքում ցած եւ հպարտանում եմ եւ ժամանակին բարի նախանձաբար նայում եի ուրիշ տեղեր, ասենք Լեննականում, Երևանում, որ ընդեղ աճ կա դուդուկի, գիրովականում չկար։ Կրոյանների սերը դուդուկի նկատմամբ գալիս է գեներով, պապից մինչև ծոր։ Այսօր նրա մանկավարժական գործը շարունակում են դուստրը եւ թորը։ Վլադիմիր Կրոյանի շնորհիվ Վանաձորի երաժշտական ուսումնարանում ամեն տարի ավելանում է դուդուկի բաժին ընդունվողների թիվը։ Երևի թե պետք է մենք մեծ շնորհակալություն հայտնենք եւ երախտապարտ լինենք վարպետին, որ մի ամբողջ բանակ իր հետևից բերեց դուդուկահարների։ Ես ուզում եմ ասել, որ ամեն տարվա ընդունելության ավելի շատ հիմա դուդուկահարներ ունենք, քան այլ գործիքներ։ Տարոն Դանելյան, Սևակ Արաքելյան, Վանաձորից, հատուկ էպիկենտրոնի համար։ Ինձ մնում է ձեզ հիշեցնել, բարեկամներ, որ ուրվագծի տաղավարում Պետրոս Ղազարյանը այսօր կհյուրընկալի ժառանգություն կուսակցության ներկայացուցիչ, պատգամավոր Անահիտ Բախշյանի։ Այսքանը, բարեկամներ, Էպիկենտրոն լրատվական ծառայությունը ավարտում է իր այսօրվա աշխատանքը։ Ձեզ մաղթում բարի գիշեր, ցտեսություն, մինչ վաղը։